Վտանգավոր իրադարձություններ են զարգանում կուլիսներում, այսպես ասած, այսինքն մեր դեմ հանցավոր Հայաստան աշխարհի, Արցախ աշխարհի դեմ հանցավոր պլաններ են գծվում։ Պետք չի Ալիևի հայտարարությունները դենց քմծից աղբանել։ Փուչիկը մեծացել է, տրակելու է, մենք դեռ ունենք բախվելու տարբեր անակնկալ փորձությունների, ունենք վերջին շանս։ Այս տարին ինքը ճակատագրական է լինելու, այս հայը ոտքի կանգնելու։ Ներկայից դեպի ապագա գնացող ճանապարհի համար շատ բարդ, շատ ճակատագրական պահեր են։ Դեռ ցավը շատ չի խորացել։